Ընդդիմադիր Հայաստան խմբակցության ղեկավար Սեյրան Օհանյանը զրկվեց պատգամավորական անձեռնամխելիությունից։ Այսպիսով քնչական մարմինը հնարավորություն է ստանում Օհանյանի նկատմամբ քրեական հետապնդում սկսել։ Քվեարկությանը մասնակցած բոլոր 68 պատգամավորները բոլորը քաղաքացիական պայմանագրից կողմ էին քվեարկել։ Ընդդիմադիրները նիստը բոյկոտել էին։ Թող քվեարկեն ու զրկեն, մենք քննադատությունից չենք խոսափում, թող համարեն, որ ես և պրոֆեսոր Չարչյանը կողմ ենք քվեարկում քրեական հետապնդում սկսելու որոշմանը։ Խորհրդարանում ուզում են թատրոն կազմակերպել, թող կազմակերպեն, դա կլինի մեկ գավառական դերասանի, ԿՊ-ի թատրոն, մենք չենք մասնակցի դրան, ավելի վաղ հայտարարել էր Օհանյանը։ Գլխավոր դատախազը 2 օր է խորհրդարանում միջնորդում է, որ ընդդիմադիր պատգամավորներ Սեյրան Օհանյանն ու Արմեն Չարչյանը զրկվեն անձեռնամխելիությունից։ Զբաղեցնելով պաշտպանության նախարարի պաշտոնը, խմբային շահերից ելնելով պաշտոնական դիրքն օգտագործել է ծառայության շահերին հակառակ։ Չի կատարել իր ծառայողական պարտականությունները, որն ազգուշությամբ առաջացրել է ծանր հետևանքներ։ Աննա Վարդապետյանն այսօր պաշտպանության նախկին նախարար Սեյրան Օհանյանի վերաբերող 3-րդ քրեական գործը ներկայացրեց։ Ըստ գլխավոր դատախազի, այս գործի քննությամբ եւս պարզվել է, որ Սեյրան Օհանյանի պաշտոնավարման օրոք նախարարությանը պատկանող շինություններ ցածր գներով ու ապօրինի վաճառվել են։ Երևանի երկու հասցեներում, Էրեբունիում ու Շենգավիթում գտնվող շինությունները վաճառվել են գործարար Վահե Յակուբյանին։ Պետությանը վաճառվել է ավելի քան 5 միլիարդ դրամի վնաս։ Վահե Յակուբյանը եւ հանցավոր խմբի մյուս անդամները պետությանը 5 միլիարդ 884 միլիոն 300 հազար դրամ արժողությամբ անշարժ գույքերի դիմաց վճարել են 5 միլիարդ 181 միլիոն 300 հազար դրամով պակաս գումար։ Այսինքն վճարել են ընդհանրապես շուկայական արժեքի 12%-ը։ Այս գործով հարցաքննել են նաև 3-րդ նախագահ Սերժ Սարգսյանին։ Օհանյանի վերաբերող միջնորդություններից մեկը դարձյալ նախարարության տարածքների ապօրինի վաճառքի մասին էր։ Երրորդը անպիտան հրթիռների, որով կալանավորված են պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնոյանը և մի քանի այլ բարձրաստիճան զինվորականներ։ Այս միջնորդությունը փակ նիստում քննարկվեց, ապօրինի գույքի վաճառքի գործերով Օհանյանը չի ազատազրկվի վաղեմության ժամկետի հիմքով։ Արմեն Չարչյանը զրկվեց անձեռնմխելիությունից, ռադարը ԵՄԳ-ում է։ ԱԺ Հայաստան խմբակցության պատգամավոր բժիշկ Արմեն Չարչյանը զրկվեց անձեռնմխելիությունից։ Նրա նկատմամբ քրեական հետապնդում հարուցելուն համաձայնություն տալու մասին Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազի միջնորդագրին կողմ է քվեարկել մասնակից 68 պատգամավորներից 67-ը։ Մեկ քվեաթերթիկ ճանաչվել է անվավեր, այս մասին տեղեկացրել է ԱԺ հաշվիչ հանձնախմբի նախագահ Նարեկ Բաբայանը։ Հայաստանի Հանրապետության փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը կառավարության նիստում անդրադարձել է կոռուպցիայի դեմ պայքարին։ Ըստ նրա, հարկավոր է, որ այս հարցում ընկալումները որակական իմաստով իրավիճակին համահունչ լինեն։ Այս իմաստով պրոբլեմը պետական իշխանության իրականացման ֆունկցիոնալ լավարկումն է։ Հանրային կառավարման բարեփոխումների իրականացման պարագայում մենք որակապես այլ իրավիճակ կունենանք և պահանջարկնել է դա, որովհետև կոռուպցիոն դրսևորումները շատ դեպքերում անիմաստ պրոցեսների արդյունք են։ Անիմաստ։ Փոխվարչապետը նաև նշեց, որ հարկային համակարգի բարելավումը և պետական համակարգի գործառույթների լավարկումը պետք է լինի կոնցեպտ, խնդիրն արմատախիլ անելու համար։ Սա կլուծի պրոբլեմների 90%-ը, իսկ 10%-ի լուծումն արդեն կմնա դատաիրավական բարեփոխումներին։ ՀՀ առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը հայտարարել է, թե առողջապահության ոլորտում ծավալուն գործողությունների պլան են մշակել։ Ըստ նրա, առաջիկայում ամբողջովին կվերափոխվեն բժշկական կենտրոնների լիցենզավորման ենթակառուցվածքների նկատմամբ պահանջները։ Ստանդարտների որոշակի բարձրացում կիրականացվի և մենք, որպես պետություն, կապիտալ ներդրումների շնորհիվ առաջիկա 2-3 տարիների ընթացքում հասնելու ենք նրան, որ ՀՀ-ում բժշկական կենտրոնների միջին ցուցանիշը լինի բավականին բարձր։ Այդ պահանջը պետք է գործի և դրան խստորեն պետք է հետևել։ Իզմիրլյան կենտրոնի նախկին տնօրեն Արմեն Չարչյանին դատախազությունն ուզում է անձեռնամխելիությունից զրկել 2017 թվականին կեղծ բժշկական եզրակացություն տալու համար։ Խոսքը 2016 թվականին ոստիկանության գնդի գրավման գործով մեղադրյալ Արթուր Սարգսյանի մասին է։ Չարչյանն այդ ժամանակ դատաբժշկական փորձաքննության հանձնաժողովի կազմում է եղել։ Ուղիղ 6 տարի առաջ այս օրը տվել է կրկնակի դատաբժշկական հանձնաժողովային փորձաքննության ակնհայտ կեղծ եզրակացություն, խորհրդարանում հայտարարեց Աննա Վարդապետյանը։ Իր տեսաուղերձում Սեյրան Օհանյանն ասում է. «Պատկերացնում եք, ես պատերազմը չկանգնեցնեի, որպեսզի ինձ Նիկոլ Դավաճան չասեն ձևակերպման հեղինակին, իբր հետաքրքրում է մարդու կյանքը»։ Արթուր Սարգսյանը առողջական խնդիրներ է ունեցել, որ կալանքից կարող էր ազատվել, բայց հրաժարվել է փորձաքննության ներկայանալ և եզրակացությունը հանձնաժողովը տվել է առանց հետազոտման բժշկական տվյալների հիման վրա։
Տվյալ դեպքում իրենք փորձագետներն ասել էին, որ մեզ անհրաժեշտ է տեսնել անձին, որպեսզի հասկանանք այդ աստիճանի Բեխտերևի հիվանդություն ունի թե չունի, եւ այս պարագայում էլ ելակետերի բացակայության պայմաններում իրենք տվել են հաստատական եզրակացություն ասելով, որ չունի, այ էստեղ ակայանում այդ կեղծիքը, պարզաբանեց դատախազը, պատգամավոր Չարչյանին անձեռնամխելիությունից ձերկելու միջնորդությունը քվեարկության կդրվի վաղը։ Հիշեցնենք, որ այսօր ընդդիմադիր Հայաստան խմբակցության ղեկավար Սերյան Օհանյանը զրկվեց պատգամավորնական անձեռնամխելիությունից, այսպիսով քնչական մարմինը հնարավորություն է ստանում Օհանյանի նկատմամբ քրեական հետապնդում սկսել։ Գիտեք, շատ բան պետք չի ճանաչելու մարդու եւ իշխանության բնույթը։ Այս իշխանության բնույթն այդպիսին է. Երկրաշարժ է, բնական է, մարդիկ են սոխվում, երեխաներ, բայց այդ մարդը պիտի հիշի, չէ՞, ինքը ինչ էր ասում։ Երկրաշարժ եղավ նաեւ Իրանում, ես չեմ հիշում, որ այս մարդիկ նույնիսկ ցավակցական մի բան ասեին Իրանի վերաբերյալ։ Սա նշանակում է, որ այս մարդիկ կուլ են գնացել, տրվել են, հանձնվել են, պատրաստ են չորս կողմի վրա պատտվել եւ հանձնվել։ Ինչպես կարելի է Իրանին չցավակցել, Թուրքիային ցավակցել։ Բնույթն ու տեսակն է այդպիսի։ Զիջող են, անկարող են, ապիկար են, մնացածը հետո կպարզենք։ Խոսքերի հեղինակը նախկին ՀՅԴ-ական, այժմ Հայաստան խմբակցության պատգամավոր Աղվան Վարդանյանն է։ Հայտնի պնդում կա դաշնակցականների նախկինը չի լինում։ Այս պնդման տրամաբանությունն այն է, որ դաշնակցական լինելը ոչ մի շարք առանձնաշնորհյալ հատկություններ ունենալուց բացի, նաև տրամաբանելու հատուկ ձև է ենթադրում, որը չի կորցնում իր կենսունակությունը անգամ այն բանից հետո, երբ մարդը դադարում է դաշնակցական լինել, և որը փաստորեն ապացուցվում է Վարդանյանի կառուցած վերոհիշյալ տրամաբանական շղթայի օրինակով։ Ինչ է նախկին դաշնակցականի ասածը, աղետ նաղետ է, ում հետ էլ պատահի, բայց երբ աղետի կապակցությամբ ցավակցում կամ ձերքես մեկնում դրանցից տուժած եւ վստահաբար աներկբայորեն հատկապես գնացել ես աղետից տուժած X սուբյեկտի հետ դավադիր գործարքի, եւ աղետը եւ դրան մարդասիրաբար արձագանքելու քո պահվածը մատնում է վերնշված դավադրությունը, դու կուլ ես գնացել քո կողմից ցավակցության արժանացած X սուբյեկտին, տրվել ես նրան, պատրաստ ես չորս կողմից մի վրա պատտվել եւ հանձնվել, քանի որ ապիկար ես եւ զիջող։ Սա այն դեպքն է, երբ պետք է ասել, այդպես տրամաբանվածը զավեշտալի կլիներ, եթե այսքան անհեթեթ եւ ողբերգական չլիներ։ Եթե Վարդանյանը չգիտի, ապա հուշենք, որ հարևան երկրները գտնվում են սեյսմակտիվ գոտում, եւ երկրաշարժեր եւ այլ աղետներ լինում են եւ կարող են լինել եւ ՀՀ-ում եւ ՀՀ-ի հարևան երկրներում, այդ թվում Իրանում։ Ոչ մի երկիր ապահովագրված չէ բնական աղետից։ Ինչ վերաբերում է մեր հարավային հարևանին, պատուհասած վերջին երկրաշարժի հետո ցավակցելուն, աղետը տեղի էր ունեցել 2020 թվականի հունվարի 28-ին Իրանի Խոյ քաղաքից 34 կիլոմետր հարավարևելքում։ Ապա Թեհրանում Հայաստանի Հանրապետության դեսպանությունը ցավակցական հերագիր էր հղել հարևան երկրին։ Թեհրանում Հայաստանի դեսպանությունն իր ցավակցությունն է հայտնում Խոյ քաղաքում տեղի ունեցած երկրաշարժի զոհերի ընտանիքներին և շուտափույտ ապաքինում մաղթում տուժածներին։ Ասված էր, 3 մարդու կյանք խլած երկրաշարժի կապակցությամբ տարածված հաղորդագրության մեջ։